Սուրբ Պատարագի արմատները 5 տակարանում Զատկական գառնուկը եւ Քրիստոսը մաս 2-րդ Քրիստոսի պատարագման կատարյալ նախապատկերացումներ 5 տակարանում հիշված Զատկական գառնուկի զենումը Երբ Աստված որոշեց ազատագրել եբրայեցիներին եգիպտացիների ձեռքից հրահանգեց որ յուրաքանչյուր եբրայեցի ընտանիք գառնուկ առնի մորթի եւ դրա արյունը քսի իր տան դռան շեմի Եվ երկու կողմի գրանդիններին որպեսզի երբ սատակիչը Եգիպտոսից անցներ Եգիպտացիների անդրանիկներին խփելու համար Աստված թույլ չտար վնաս հասցնելու Եբրայեցիների անդրանիկներին Դյուրին է 5 տակարանի գառնուկի եւ նոր կտակարանի գառնուկի կապն ու հարաբերությունը տեսնելը Նոր կտակարանի գառնուկը նույն ինքը Քրիստոսն է Հովանես Մկրտիչը երբ նրան Հորդանան գետի եզերքին տեսավ ասաց Ահա Աստծո գառնուկը, որ աշխարհի մեղքը վերցնում է։ Իսկ Պետրոս Առաքյալը ասում է. «Կորստական արծաթով կամ ոսկով չէր, որ փրկվեցինք ձեր հայրերից ժառանգած ձեր ունայն կենցաղից, այլ ամբից եւ անարատ գառնուկի, Քրիստոսի թանկագին արյունով»։ Մի փոքր վերևում 5 տակարանի գառնուկը կոչեցինք Զատկական գառնուկ։ Ինչ է նշանակում զատիկ։ Եվ որտեղից է ծագում այս բառը։ Գտնելու համար այս բառը հետևում կանգնող ճշգրիտ իմաստն ու նշանակությունը մեր հայացքը պետք է կենտրոնացնենք հետևյալ տան վրա։ Տերը այդ դռան վրայից պիտի անցնի եւ չպիտի թողնի սատակիչին, որ ձեր տները մտնի ձեզ խփելու համար։ Անցնել բառը եբրայերենում Փեսախ բառն է, որի գրաբարյան ձևը Պասեկն է։ Նոր կտակարանում հաճախ զատիկը կոչվում է Պասեկ։ Հետևաբար զատիկ բառը անցնելու գործողությունը խորհրդանշող բառ է։ Եբրայերեն Փեսախ անցնել բառը գործածվում է խորհրդանշելու համար Աստծո անցնելը կամ Աստծո զայրույթի եւ հարվածի անցնելը եբրայեցիների տների վրայից առանց նրանց որևէ վնաս հասցնելու։ Աստված հարկավ պետք չուներ այդ երևելի նշանի, որպեսզի կարողանար իմանալ թե որ ընտանիքներն են եբրայեցի։ Եվ սակայն Աստված անպայման ուզեց եւ պահանջեց, որ գառնուկը մորթվեր, եւ նրա արյունը կսվեր տան շեմին եւ նրա երկու դրանդիներին, որովհետեւ դա պիտի դառնար խորհրդանիշը եւ նախապատկերացումը այն փրկության, որ Աստծո գառնուկի Հիսուս Քրիստոսի արյունով պիտի իրագործվեր։ Առանց արյան չկա մեղքերի թողություն եւ փրկություն։ Ինչպես որ 5 տակարանում եբրայեցիների գառնուկի արյունը իրենց Տների շեմին գսելով իրենցից հեռու անեցին Աստծո բարկությունը։ Այդպես էլ, երբ մենք ապավինում ենք Քրիստոսի արյանը, Աստված խնայում եւ փրկում է մեզ։ Պողոս Առաքյալը ասում է. Հիմա որ իր արյունով արդարացել ենք, որքան ավելի վստահությամբ կարող ենք ասել, թե Քրիստոսով պիտի փրկվենք Աստծո բարկությունից։ Այո, Քրիստոսի արյունից բացի ուրիշ ոչինչ չի կարող մեզ ազատագրել գալիք բարկությունից։ 5 տակարանի Զատկական գառնուկը պիտի փոխարինվեր Քրիստոսի արյունով։ Առաքյալը վկայում է, որ Քրիստոսը ինքն է մեր զատկի իսկական գառնուկը, որ մորթվեց մեզ համար։ Նմանությունները բազմաթիվ են։ Հիշենք մի քանիսը։ Մոսեսը Զատկական գառնուկի համար ասում է. «Նրա որևէ ոսկորը չպիտի կոտրեք»։ Հիսուսի որևէ ոսկորն էլ չկոտրվեց։ Մոսեսը պատվիրում է, որ գառնուկը լինի անարատ արու եւ 1 տարեկան։ Ինչու զատկի գառնուկը անարատ պետք է լիներ, այսինքն մաքուր։ Այն պարզ պատճառով, որ դա Աստծուն ընծայված պիտի լիներ։ Աստծուն ընծայված ցանկացած բան պետք է կատարյալ լինի։ Անշնորք եւ խոտելի բան չպետք է տալ շնորհաբաշխ մեր Տիրոջը։ Քրիստոսը ինքը իբրև մեր զատկի իսկական գառնուկ եղավ եւ անարատ, այսինքն սուրբ եւ արդար։ Կատարյալ եւ անմեղ համաձայն առաքյալի խոսքի Աստված մեզ համար մեղքի պատարագ արեց Քրիստոսին նա որ բոլորովին մեղք չէր գործել գալով արու բացատրությանը ոմանք ենթադրում են թե գառնուկը պետք է արու լիներ որովհետեւ Աստծո գառնուկը Քրիստոսի ինքը արու պիտի լիներ մենք ճիշտ չենք համարում այս բացատրությունը կենթանական աշխարհում արուն ընդհանրապես ուժի խորհրդանիշ է նկատվում Այդ ուժն ու զորությունը Քրիստոսի անձի մեջ կատարյալ իշխանություն է։ Իսկ մեկ տարեկանի բացատրության վերաբերյալ պարզապես ասում ենք.
որ հրեաների համար կենթանական աշխարհում 1 տարեկանը, իսկ մարդկային կյանքում 30 տարեկանը կատարելություն են խորհրդանշում։ 1 տարեկան կենթանին պատրաստ պետք է լիներ զոհվելու, իսկ 30 տարեկան մարդը դարձյալ զոհողության կյանք պիտի ապրեր։ Ազգային կյանքում պատասխանատվություն հանձն առնելով, ահա թե ինչու Հիսուսը 30 տարեկանում սկսեց իր առաքելությունը։ Քրիստոսի խաչելությունը տեղի ունեցավ ճիշտ այն պահին, երբ հրեաները պատրաստություն էին տեսնում իրենց զատկական գարնուկները մորթելու համար։ Արդ կարևոր է իմանալ, թե նրանք երբ էին մորթում իրենց զատկական գարնուկները։ Նրանք սկսում էին մորթել երեկոյան ժամը 3-ին տաճարի տարածքում։ Գարնուկի զենումը պետք է որ ավարտվեր երեկոյան ժամը 6-ից առաջ։ Այս իմաստով գարնուկի զենումը տեղի էր ունենում երեկոյան 3-ից 6-ի միջև։ Խորքում սա աստվածային հրահանգ էր, որ 5 տակարանից էր գալիս։ Իսրայելի ժողովի ամբողջ ժողովուրդը մորթեն այն երկու իրիկունների միջև։ Ելից 12:6։ Ինչ է նշանակում երկու իրիկունների միջև։ Այստեղ իրիկուն բառը թարգմանվում է նաև երեկո։ Եբրայեցիների համար երեկոն սկսվում էր կեսօրից հետո ժամը 3-ին և ավարտվում էր 6-ին։ Այս ժամանակահատվածում էր, որ գարնուկների զենումը պետք էր սկսվեր և ավարտվեր։ Կարևոր է այս մանրամասնությունը մեր մտքում ունենանք, որովհետև մենք գիտենք, որ Քրիստոսը իբրև ամբողջ մարդկության զատկի գարնուկ երեկոյան մոտավորապես ժամը 3-ին իր հոգին պիտի ավանդեր, և ժամը 6-ից առաջ արդեն թաղված լիներ։ Այս խոսքը հաստատվում է նաև ավետարանական վկայություններով, երբ կարդում ենք հին թարգմանությունը, մեզ ասվում է, որ Հիսուսը իր հոգին ավանդում է ժամը 9-ին։ Հրեաների ժամը հաշվելու կերպը տարբեր է։ Նրանց ժամը 9-ը մեր ժամով լինում է հետ միջօրեի ժամը 3-ը։ Նոր թարգմանությունը արդեն 9-ի փոխարեն արձանագրել է ժամը 3-ը։ Հետևաբար պարզ է, որ Հիսուսը իր հոգին ավանդեց ժամը 3-ին և թաղվեց ժամը 6-ից առաջ։ Քրիստոսի թաղումը չէր կարող ժամը 6-ից հետո տեղի ունենալ, որովհետև 6-ից հետո հրեաների համար հաջորդ օրը սկսված էր համարվում։ Եվ նկատի ունենալով, որ հաջորդ օրը շաբաթ էր, հրեա ղեկավարները չուզեցին, որ մարմինները խաչերի վրա մնան։ Երկու հոգի Հովսեփը, որ Արիմաթիա քաղաքից էր, և Նիկոդեմոսը, որ նախապես գիշերով Հիսուսի մոտ էր գնացել, վերցրեցին Հիսուսի մարմինը և կտավներով փաթաթեցին նրան 30 կիլոգրամ զմուրսի հետ խառնված հալվեով, ինչպես հրեաների սովորությունն էր պատանել, և ապա նրան դրեցին ժայռափոր նոր գերեզմանում, որտեղ երբեք մեկը չէր թաղվել։ Սուրբ պատարագի արմատների 5 տակարանում մաս 3-րդ Կավության զոհերը և Քրիստոսը։ Ղևտացիների գրքի 16-րդ գլուխը մեզ ներկայացնում է եբրայեցիների տոներից կավության օրը։ Այս գլուխը մեզ պատմում է 1 զվարակի և 2 նոխազների մասին։ Զվարակը պետք է զենվեր քահանայապետի ձեռքով, քահանայապետի և բոլոր քահանաների մեղքերի կավության համար։ Իսկ 2 նոխազների վրա քահանայապետը պետք է վիճակ գցեր, ճշտելու, թե դրանցից որը պետք է Աստծուն ընծայվեր, իբրև մեղքի պատարակ, և որը պիտի տարվեր անապատ իբրև քավության նոխազ։ Աստծուն վիճակված նոխազը պիտի մորթվեր ժողովրդի մեղքերի քավության համար, և նրա արյունը պիտի սրսկվեր քավության առջև։ Իսկ մյուս նոխազի գլխին քահանայապետը պիտի իր ձեռքերը դներ և Աստծուց խնդրեր, որ իր ժողովրդի մեղքերը ներեր, և ապա նա որոշված մարդու ձեռքով անապատ պիտի տարվեր։ Նոխազի վրա ձեռք դնելը նշանակում է ժողովրդի մեղքերը նրան փոխանցել, իսկ նրան անապատ տանելը նշանակում էր, որ մեղքերը հեռացվում էր մարդկանցից։ Խորքում ինչպես տեսնում ենք, թե մորթված նոխազը և թե անապատ տարված նոխազը երկուսն է խորհրդանշանակորեն ժողովրդի մեղքերը սրբելուն էին ծառայում։ Քրիստոսը ինքը եղավ այն ճշմարիտ զոհը, որի վրա Աստված մեր մեղքերը դրեց իր ձեռքերով, և Քրիստոսով դրանք հեռացրեց մեզանից։ Եբրայեցիների ուղերձին ծանոթ մարդը գիտի,
որ Պողոս Արաքյալը քավության տոնը, ինչպես նաև այդ տոնի ընթացքում մատուցվող քավության զոհերն ու քավության նոխազը, համարում է գալիքի ստվերը։ Նա ասում է. Մովսիսական օրենքը պարզապես գալիք նոր կարգերի ստվերը, այսինքն մոտավոր նմանությունն է միայն ներկայացնում, և ոչ թե նրա հարազատ պատկերը։ Այդ պատճառով էլ նույն զոհերը տարեց տարի մատուցվում էին, որովհետև չէին կարող կատարելության հասցնել այդ զոհերով Աստծո մոտեցողներին։ Քրիստոսի պարագայում տարեց տարի զոհաբերվելու հարց չկա։ Ահա թե ինչու է առաքյալը ասում. Քրիստոսը երկնային սրբարան չմտավ բազմաթիվ անդամներ ինքը իրեն ընծայելու համար, այլապես պետք է աշխարհի սկզբից և վեր բազմաթիվ անգամ չարչարվեր։ Մինչդեռ այժմ, ահավասիկ երբ ժամանակները իրենց կատարումին է մոտենում, Քրիստոսը հայտնվեց մեկ անգամ, և ընդմիշտ ինքը իրեն իբրև զով ընծայելով, մեղքը բնաջինջ անելու համար։ Քրիստոսը կարիք չունի բազմաթիվ անգամ պատարակվելու, որպեսզի մեր մեղքերը սրբի։ Նա միակ պատարակով հավիտենապես կատարյալ դարձրեց մեղքերի ծրփված մարդկանց։ Ճիշտ է, որ ամեն անգամ, երբ սուրբ պատարակ ենք մատուցում, Քրիստոսն է պատարակվում, բայց դա մեր եկեղեցու հայրերի բնութագրությամբ անարյուն պատարակ է։ Պողոս Առաքյալը Քրիստոսի զոհագործումը բնորոշում է իբրև անկրկնելի զոհագործում։ Քրիստոսի պատարակումով դադարում են կենդանական ամեն տեսակի զոհագործումները։ Պողոս Առաքյալը նույն բանն է ասում. Աստված բոլոր նախկին զոհերը վերցնում է, և նրանց փոխարեն Քրիստոսի զոհն է հաստատում։ Նախկին բոլոր զոհերը պետք է որ վերացվեին, որովհետև չէին կարող սրբել պաշտամունք մատուցողի մեղքերը։ Արդարև, ծուլերի և նոխազների արյունը բնավ չի կարող մեղքերը ջնջել։ Միայն Աստծո որդու արյունը կարող է աստոնմանողությամբ ստեղծված մարդկանց մեղքերը սրբել։ Քրիստոսը ինքը եղավ այն ճշմարիտ գարնուկը, որ հավիտենական հոգու միջոցով ինքը իրեն որպես անարատ զոհ Աստծուն մատուցեց, որպեսզի իր արյունով մաքրի մեր խղճմտանքը մեռած գործերից, և մենք կարողանանք կենդանի Աստծուն պաշտել։ Եթե օրենքի համաձայն գրեթե ամեն ինչ արյունով է սրբվում, մեղքերի թողությունն էլ առանց արյան հեղումի չի լինում, այդ դեպքում ինչու կենդանիների արյունը չէր կարող սրբել մեր մեղքերը։ Ինչու անպայման Աստված պետք է իր արյունը թափեր խաչի վրա։ Մեղքը կարող է սրբել միայն նա, ում դեմ դա գործվել է։ Մենք կենդանիների դեմ չէ, որ մեղք ենք գործել կամ գործում ենք, այլ Աստծո։ Համաձայն Դավթի խոսքի, քո, միայն քո դեմ մեղանչեցի։ Հաճախ հարց է դրվում. Աստված չէր կարող ուրիշի միջոցով սրբել մեր մեղքերը և մեզ փրկել։ Իր որդին անպայման պետք է զոհվեր։ Շատ կարևոր է հետևյալը ունենալ մեր մտքում. Աստված հավիտենական է։ Հավիտենական Աստծո դեմ գործված մեղքը հավիտենական մեղք է համարվում։ Հավիտենական մեղքը ջնջելու համար հավիտենական զոհի կարիք կար, որ կարող լիներ հավիտենական քավություն պարգևել։ Այդ զոհը Քրիստոսից բացի ոչ ոք չէր կարող լինել։ Մեղքի ապականությունից ձերբ ազատվելու համար անապական զոհի կարիք կար։ Կենդանիները անապական զոհեր չեն, և հետևաբար նրանք չեն կարող մեզ անապականության առաջնորդել։ Քրիստոսն է մեկ և միակ անապական և անապականացնող զոհը, սուրբ և սրբող զոհը։ Սուրբ հաղորդությամբ մեր մարմնի մեղանչականությունը սրբվում է Քրիստոսի մարմնի անմեղությամբ։